Էդ քո դանակն է։ Իսկ բաթով ինչի՞ չես խաղում։ Ինչի լա բաթով խաղա։ Դարի այս տղան լավ խաղում է։ Ալեքսը դասեր ունի, բայց ասել եմ, կորչի են դասերը, տղես, խաղալը բա ե՞րբ ա լինելու։ Այստեղի դասերին որ նայենք, ինքան դաս էին ուղարկել, այ ժողովուրդ, չեք փակել։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի, այսօր կիրակի ա, դե սովորում ա, թելադրություն ունի սովորելու, մեկ էլ որ հավիտենական ինչ որ դասեր են, որ անընդհատ պետք է սովորես, էլի։ Այդ գումարում, հանում, բազմապատկում եւ այլն, եւ այլն։ Հիմնական դասերը սովորել ենք։ Ջիջկան դրել եմ, ստորագրել եմ օրագիրը, բայց այդ մնացած բաները տվել եմ, որ լավացնի, սովորացնի, ասեցի գնա խաղա, պատես։ Խաղա, հիմա խաղա, թե չէ երբ ամ 30 տարեկան չի իջնելու դուրս խաղա։ Չէ՞։ Այ այդտեղից դուրս արի, բայց։ Մի հատ էլ բաթը ցույց տուր, ոնց ես խաղալու բաթով։ Կարում ես արդեն լավ խաղաս, թե այդքան էլ չէ։ Put back. Հա։ And when he put the ball, I can get the ball there. Բա դեղին բաթով ինչի՞ չես անում, դեղին գնդակով։ No, but the little blue one. Հա։ And he throw to me and kick it over there. Գնաց են կողմ։ Որտեղ ա գնացել։ Հեն ա։ Հա, այդտեղ։ Օ, ոտով ես անում։ Բա որ ոտով էիր անելու, էլ ինչի էինք կրիկետը, էս բաթը առնում։ Ոտով հենակ ասի, դե ոտով արա։ I learned new things. Ան, I no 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 no. Սաղ կեղտոտվել է։ Տեղերով փոխվել ենք, միշտ ես եմ բալկոնում նստում եմ, այտենց նայում եմ, Ալեքսը տեղ խաղում է այդ տղայի հետ, կրիկետ ա սովորացնում, ասել եմ դե, գնդակով են խաղում, վազում են, բան են անում, ստեղ երեխեք կային մի ժամանակ, հետո տանում էի այն կողմում, տարածքի երեխեքը գալիս էր, խաղում էին, բայց հիմա դպրոցից հետո որ շուտ ա մութը ընկնում, ջեսը որ գալիս է, արդեն մթոտ ա, այս օձերի մասին որ իմացա, արդեն վախենում եմ գնամ, տեղ էլ բան անեն, ստեղ ա, որ խոտեր, մոտեր են կարան էլի բան անեն, օձեր լինեն, վախենում եմ տանեմ, դրա համար ստեղ աշխատում եմ, ստեղ էլ գիտեմ դե օձեր կան, բայց այդ տղուն էլ ասել եմ, օրինակ գնդակը եթե ընկնում ա, այնց խաղան գնդակը չգնա այդ խոտերի մեջ, ասֆալտի վրա այդ մասում, մի խոսքով ընկերներ, տենց, հիմա ես որ խանութ պետք ա գնայ, ջես նայեք էլ այդտեղ բալկոնում նստել ա, մինչև ես հետ վերադառնամ, ես էլ ինչի եմ գնում խանութ, այսօր չպիտի գնայ խանութ, բայց դպրոցում ինչ որ պրոյեկտ ունեն, գրել էին, որ երկուշաբթի օրը պրոյեկտ ունեն դպրոցական, լինում են պրոյեկտներ, որ իրանք տրամադրում են ինչ որ փոքր սրվակ, ինչ որ բաներ, փորձ են էլի անում, ինչ որ փորձություն, հա, փորձեր են անում, մի խոսքով, տարբեր քիմիական փորձեր, սենց ասեմ։ Ու լինում ա, որ իրանք տնից պետք ա տանեն։ Այդ գրվածքի մեջ չկար, որ ես պետք ա ինչ որ բան իրա հետ ուղարկեմ, ասում ա, չէ, բանի, այն կրեյոններից, կրեյոն մատիտները որ կան, այն որ ամբողջությամբ մատիտ ա, դրանցից են ասել կբերես, ինքը չունի դրանցից։ Ու մի անգամ էլ էր եղել, էլի գրած չէր օրագրի մեջ, որ ես, եթե չեմ սխալվում, DIY-ի փորձությունն էր, ինչն էր, որ պետք ա ինչ որ բան սարքեի, գրած չէր, որ ես պետք է իրա հետ ինչ որ բաներ, հուլունգ, մուլունգ, ինչ որ բաներ պետք ա ուղարկեի։ Գնացել էր երեխան դպրոց, դե իրանք որ իրանց մշակույթն ա, ծնողները գիտեն, էլի, իրանց երեխեքի հետ ուղարկել են, ինչ որ մոմեր պետք ա սարքեին, տոլի մոմերը մոմակալերը զարդարեին, ինչ որ այդպես մի բաներ։ Ալեքսը կողքի նստած էր մնացել, իրան ոչ մեկ ոչ մի բան չէր տվել, ասում եմ, այ բալաջան, այդ դպրոցում էր, եկա դպրոցում, նիուժելի երեք հատ հուլունգ չէր գտնվել, որ քեզ տային, դու էլ ինչ որ բան անեիր, ու տենց մնացել էր այս երեխան։ Հիմա այսօր էլ էլի չեն ասել ոչ մի բան, սա ինչ որ միջոցառում ա, եկեք սենց գնամ տեսնեմ ինչ ա, խոսում, ասում են, տեսնենք ինչ են անում, այս տեղի բնակիչների համար երևի ինչ որ բան ա, կիմանանք։ Հա, այսօր եթե առավոտյան չասեր, էլի չէր իմանալու, գնալու էր այտենց անկյունում նստած մնար, ոչ մի բան չաներ։ Գրած չէր էլի այդ բան մեջ, ասում եմ, գոնե նկատի ունենամ, որ ես օրինակ օտարերկրացի եմ, կարամ չիմանամ էլի այտենց բաները, գրեն։ Ինչ վերաբերվում է դասերին, եկեք պատմեմ։ Ստեղ դե գիտեք, իրա հետ մեզ այս երեխեքից էլ ստեղ կան, մի երեխեն, երկու երեխեքը 8-րդ դաս, չէ, մեկը 8-րդ դասարան է տղան։ Մի երեխա կա 9-րդ դասարան է, այն մյուս աղջիկն է 10-րդ դասարանում է սովորում, վերջին դասարանն է։ Ինքը միշտ այդ երեխային հոգնած, միշտ այն որ գիրք ու տետրը ձեռը դուրս է գալիս, էլի մինչև ավտոբուսը գալիս է, ինքը կարդում է։ Այս ահագին ժամանակա տեսնում եմ, որ այս երեխան չկա այս 10-րդ դասարանցին, իրանք քուրու ախպեր են, մեկը որ ասում եմ 8-րդ դասարանն է, մեկը 10-րդ։ Երբ որ հարցնում եմ, ասում եմ, բա քուրիկդ ինչի չի գալիս դպրոց, զարմացա, որովհետև անհնար է, էլի գիտեմ, որ իրանք հա գնում են ու նույնիսկ խմբակների, օրինակ 9-րդ ու 10-րդ դասարանի երեխեքը էլ խմբակների իրանց դպրոցում չեն թույլատրում մասնակցեն, այնտեղ որ ունեն լողի դասեր, չգիտեմ, պարի դասեր, կարատեի դասեր, էս ինչ են ինչ, 9-րդ, 10-րդ դասարանի երեխեքին էլ չի արգելվում, հա, որովհետև իրանք ժամանակ չունեն, իրանք պետք է կարդան, դաս սովորեն, էս անեն, էն անեն։ Ես ճիշտ եմ գնում։ Չէ, երևի ներքևով պիտի գնալ, լավ, ոչ, ես սենց կգնամ։ Հա, երբ որ հարցնում եմ, ասում եմ, բա քուրիկը ինչի չի գալիս։ Այս քանի օր է չկա, հում, չգիտեմ, բան չի պատահել, ասում է, չէ, ասում է, ինքը առավոտ ժամը 6-ից է գնում։ Ասում է, 6-ին գնում է, երեկոն 6-ին է գալիս, ու իրանք նաև շաբաթ կիրակի չունեն։ Ասում եմ, այդ երեխին ժամը 6-ին, որ մարդ, ասում է, օրերը արդեն կան, փետրվարին, ասում է, քննությունները, օրերը նշանակվել են արդեն, թե որ օրն է քննությունները, հիմա էլ ավելի շատ պետք է պարապեն։ Ասում եմ, մինչև այդ քննության օրը գա, այդ երեխան ոչ քնել ունի, ոչ էլ ստացվում է։ Առավոտ ժամը 6-ին ամեն օր զարթնում է, գնում է, իրիկունը 6-ին մինչև այնտեղից գա, ու շաբաթ կիրակի էլ հանգիստ չունի։ Այնտեղ պետք է սովորեն, էլի։ Ասում եմ, մինչև քննության օրը գա, արդեն այդ մարդը ուժասպառ ֆիզիկապես ի վիճակի չի լինի պատասխանելու այդ հարցերը, որ իմանա էլ, բլոկը կընկնի մարդ։ Չգիտեմ, արդյոք ինչքանով է ճիշտ, սենց շատ բան անելը, բայց ինձ թվում է սովորելը պետք է համատեղվի խաղի հետ։ Ինքը պետք է հաճելի լինի, սովորես խաղի միջոցով, սովորես այդ սովորածդ մնա քո գլխում, ինչ որ սովորում ես։ Ու բացի այդ, հետո ասենք ասում են նստատեղեր չկան բարձրագույն ուսումնական հաստատության համար քիչ են դե պետական տեղերը, իսկ ոչ պետականները, մասնավորները շատ-շատ թանկ են։ Դե գիտենք, որ շատ թանկ է, բայց ասում եմ, ինչ պարտադիր է, որ բոլորը համալսարան, օրինակ Եվրոպայում էլ չէ, ոչ բոլորն են գնում, չգիտեմ, բարձրագույն կրթական, չգիտեմ, բոլորը աշխատում են իրանց մասնագիտությամբ, որ ավարտում են, արդյոք տեղեր կան իսկ աշխատելու, թե միևնույն է, մեր նման դիպլոմը առնում են, ամեն մեկը ունի, չէ, իրավաբանի դիպլոմ, չգիտեմ ինչի, ու դնում են գարդերոբի գլխին։ Ուրիշ մասնագիտությամբ են աշխատում։ Ավելի լավ չի այն ուղղությամբ, որ պիտի ինքը գնա վերջում աշխատի, դրա վրա իր ուշադրությունը սևեռի, ոչ թե տենց բարձրագույն դիպլոմ ունենա, լավ, այնտեղ խոսում են, երևի կարող է ժողով մողով են անում, համերգ չի էլ, եթե համերգ լիներ, հետաքրքիր կլիներ։ Այդ իրանց բանի տեղն է, հավաքի տեղն է, այս community անդամների համար կարող է ինչ-որ մի բան են ասում, ինչևէ։ Մեկը չեմ էլ հասկանա ինչ են ասում, ինչ են ասում։ Հա, տենց ինչ պարտադիր է բոլորը բարձրագույն դպրոց, բարձրագույն համալսարան ավարտեն, եթե այդ օրինակ Բելգիայում այդպես եվրոպացիները տենց չեն։ Մարդ կա, գիտի ինքը խոհանոցն է սիրում։ Իրան պետք չի ինքը գնա, չգիտեմ, իրավաբանություն սովորի, հետո գնա խոհարար աշխատի, կամ տորթ թխի, կամ ինչ-որ բան։ Ինքը վերցնում է իր ուղղությունը, ինքը գնում է իր խոհանոցով։ Իրան հարկավոր է, չգիտեմ, այն մեկը ռեմոնտի գործ պետք է անի, տղայա որոշել է, որ ինքը, չգիտեմ, սվարչիկ է դառնալու։ Ինքը գնում է իր այդ ոլորտով ու հետո այդ մասնագիտությունով էլ աշխատում է։ Եթե 50 տարեկան էլ լինի, 60 տարեկան էլ լինի, փոշմանի է, ուզի ուրիշ մասնագիտություն, ազատ են, էլի կընտրի ուրիշ մասնագիտություն, կգնա այդ ոլորտով աշխատելու համար մարդ կա, ուզում ա ավարտելուց հետո իրան հետաքրքիր է, ասենք, ռեստորանները եւ հյուրընկալությունը, չէ, հյուրանոցները։ Իրան պետք չի 5 տարի գնա ինքը սովորի, 2 տարի այդ հյուրանոցների բիզնեսը սովորում է, իրան ինչ ա պետք, լեզուներն են պետք, շփումն ա պետք, այն ինչը որ իրան պետք ա լինելու։ Ու այդ ոլորտով գնում ա աշխատի։ Hello։ Այդեն ժողովուրդ։ Ինձ թվում է այդ ավելի ճիշտ է, քան սենց աղջիկներից մեկի հետ էլ էի խոսում է երեկ, ողջույններս, ամեն չեմ ասի այսպես, բայց ասում է, հա էլ այդ բանը շատ ա, որ տեղերը քիչ են, երեխեքը տենց բան են անում, սովորում են, ասում է, բայց բան էլ ա, այդ ինքնասպանության գործոնն էլ ա մեծ էլի, որովհետև ասում եմ, բա այս տարիքի երեխեքը իրանց ոնց որ բան են անում, որ պետք ա պարտադիր ընդունվեն, ընդունվեն ու չեն ընդունվում։ Իրանց դեպրեսիան ավելի մեծ կլինի, էլի, մեծ դեպրեսիայի մեջ կընկնեն։ Ինչևէ, ընկերներ, սենց խոսալով եկանք, փողոց եմ դուրս գալու։ Ես կամերան կանջատեմ, որ հանգիստ սենց փողոցով անցնեմ։ Կիրակի ա, մեքենաները շատ կլինեն։ Գնացինք, ընկերներ, գնանք տուն։ Գնումներս վերջացրի։ Գնումներից ես վերադարձա, ընկերներ ջան։ Այստեղ վերցրել եմ, քրեյոնի համար էի գնացել Ալեքսի մատիտների համար։ Սև մատիտներ անընդհատ չունի, սև մատիտները։ Սպասի, բալես մի հատ։ Կաթ ենք վերցրել։ Հերթով դե գոնե արի։ Յոգուրտ։ Յոգուրտ, յոգուրտներ վերցրի, երկար ժամանակ էր չէի վերցրի, ընթացք պարոնը ուտում ա, ընթացք չի ուտում։ Դեղձի համով է այս, հա, հուսամ, որ կհավանես ու կուտես։ Այստեղ զուգարան մաքրելու համար հեղուկներ վերջացրել, այս անգամ էս վերցրի, հուսամ լավն ա։ Այստեղ սենց, ասել եմ, քաղցր լավաշներ են, հենց լավաշ կոնֆետները մրգից ա հենց պատրաստվում, որոշել եմ սենց կոնֆետներ վերցնեմ։ Տարբեր համերի են։ Իհարկե, այդպես չէ, այդպես չէ, կեղտոտ ա, բա լվանում ենք, հետո ենք ուտում, Ալեքս, դու առաջին անգամ ես խնձոր ուտում։ Այստեղ ռետին, ռետիններն էլ անհետանում են անընդհատ, գիտեք։ Ինչ էի ասում, սրանցից էի պատմում։ Մրգային տարբեր համերով եմ վերցրել, ինքը հենց մրգերից են պատրաստվում, որպես կոնֆետներ, սրանցից եմ վերցնում, օրը մի հատ եմ տալիս։ Այստեղ ժավել եմ վերցրել, որովհետև սրբիչները, երեսի սրբիչները մի քիչ գույնը դուրս չի գալիս, սկսել են մքանալ։ Մի հատ կարաս ընտրես, մի հատ ընդամենը։ One from each one. Որոշել եմ ժավել դնեմ։ One from here, one from Չէ, there. մի հատիկ, երկուսից մեկից։ Սա լողակ ա, սա էլ ա շատ լավը, լաքաները լավ հանում ա, հատկապես եթե գունավոր շորեր են լինում։ Ալեքսի հետ, գիտեք, նման բաներ հարկավոր են, երեխա ովքեր ունեն տանը։ Այս շատ լավ լվանում ա ի դեպ, ձեռքով լվացքի համար հիանալի մաքրում ա, դնում եմ մի հատ նախ լավ տաք ջրի մեջ շորերս, թողնում եմ մի քիչ, այդպես մնում ա, իր գործողությունը անում ա, հեղուկը, հեղուկ չէ, էլի փոշին, որից հետո արագ-արագ լվացվում է։ Լոլիկ եմ վերցրել այսօրվա ընթրիքի համար, լոլիկ սոխ, սխտոր, ձիթայուղ և քացախ։ Անում եմ ընտիր մարինացվում արագ ու շատ համեղ է ստացվում։ Իտալացիներն են սենց սարքում։ Բանը, կարտոֆիլ եմ վերցրել, ընկերներ։ Առաջին անգամ այստեղ կիվի եմ վերցրել։ Երևի Զեփրի, այս ֆիրման տեսել եմ, ինձ թվում է, չեմ կարող ասեմ որտեղ եմ տեսել, ինձ թվում է ներկրում եմ, ենթադրում եմ, կնայեմ։ Թուլսին ասել եմ էլի, իրանց կանաչ ռեհանն ա, ռեհանի տեսակ ա, այսպես, իրենք թեյ են պատրաստում, չեն ուտում, Եվրոպայում մենք բազիլիկ ենք ասում, ուտում ենք, մենք էլ ուտում ենք, չէ, իրանք չեն ուտում, բայց որպես առողջարար, ի դեպ ռեհանը ասել եմ էլի Սուրբ գրքում ևս գրված է, հին ժամանակներից օգտագործում են ու որպես օգտակար բույս է ինքը համարվում։ Վարդի հետ ա թեյ պատրաստելու համար, այս թեյերը շատ լավն են, էլի եմ վերցրել, ուրիշ համներ։ Կարծեմ մենակ ռեհանն էր, թուլսին էր վերցրել էի, շատ լավն էր, հավանել եմ, երեկոյան թեյ սիրում ենք, խմում ենք։ Կարագ, այստեղ առաջին անգամ այս ֆիրմայի Lion ա կոչվում, անանասի ջեմ, ինչպես տեսնում եք, զեղչ ա եղել նաև, այսպես։ Հաց, կաթը ասեց Ալեքսը, այստեղ ձու եմ վերցրել, խաղող, այդքան հաջող չէր, սա ոնց որ թե վատը չէր, դրա համար մեկն եմ վերցրել ու այս սուրճից, հիմա սուրճ կպատրաստեմ, ամուսնուս հետ կխմենք։ Oh, what a big tongue you have, էս ինչ ես կերել, սաղ թուշիկի դա կպած։ Village Market-ը ինչի եմ սիրում, միշտ ունեն իմ համար նվերներ։ Ամեն օր չէ, բայց հաճախակի ամսվա մեջ գոնե մեկ անգամ, երկու անգամ ես իրանց մոտից նվեր եմ ստանում։ Այստեղ վճարել եմ 2436 ռուփի 57 կոպեկ։ Եվ ինձ, էսա հա երևի եղել, նվեր են տվել բրինձ։ Նախորդ անգամ էլ էին տվել, նախորդ անգամ երկու տուփ էին տվել սենց բրինձ։ Մի վայրկյան կսպասես, բալես, հա։ I eat one of those. Հա, ապրես։ Դե հիմա մնացածը հավաքի։ And I have to eat one of these too. Չէ, էդի պետք է ուտես արդեն վաղը դպրոց գնալուց հետո։ No, it is mean there's different ones, right? Նշանակություն չունի, որ տարբեր են, բոլորն էլ տարբեր են։ Վաղը։ No. Նախորդ անգամ էլ մեծ գնումներ էինք արել Ջեսի հետ, երկու տուփ էին սրանից տվել, շատ հաջող բրինձ ա ի դեպ, ես սրանց չէի վերցրել, հիմա համոզված եմ, որ եթե բրինձ գնելու լինեմ, սրանց կվերցնեմ, այսօր էլ տվեցին, ինձ հարկավոր չի լինի առաջիկա շաբաթը բրինձ։ Այսքան է իմ գնումները։ Իսկ մամին ասում, վայ։ Each one is different. Այո, բոլորն էլ տարբեր են։ It is the same or it is not different. Բոլորն էլ different են, տարբեր են, իսկ ես քեզ ասում եմ, որ ոչ, ուրեմն պետք է չանենք, մի հատ արագ սուրճ պատրաստեմ ու խմենք, ժողովուրդ, կհանդիպենք մի քիչ։ Գիշերը ժամը երևի 1:30, 2-ի կողմերը, չես նոր էր, պառկում էր քնելու, մեկ էլ Ալեքսի ձենը լսեց, մի հատ սկզբում մի հատ փոքր դմփոց լսեցինք, մեկ էլ Ալեքսը լացում է, երկուսով վազելով եկանք, տեսնեմ, որ Ալեքսս գիշերը ադյալով փաթաթված ընկել է գետնին։ Թե ոնց ա եղել էս մեծ մահճակալի վրա, մենք Բելգիայում բան ունի, դե այստեղ սենց երկաթ փայտից սենց բաներ ունի կողքերի վրա, բայց դե իրա մահճակալն էլ սրա նման մեծ չի, էլի, մեծ մարդու մահճակալ ա էս, լավ ա, բայց շատ բարձր չի, ամեն դեպքում, էս տուփերը դրեցի, էս կողմից էլ սենց աթոռը, էս կողմում էլ աթոռը, զալի աթոռները կբերեմ, կդնեմ, որ սենց բան անի, պատ շարեմ էլի, չնայած կարող մահճակալ մի քիչ էս կողմ բերեմ, այն կողմից էլ չորս աթոռն էլ բերեմ, երկու-երկու, տենց շարեմ, բայց սա երևի կահույքի խանութ գնամ, տեսել եմ ներքևում փայտամշակման կետեր շատ ունեն էլի, չափսերը կամ վերցնեմ, խնդրեմ մի հատ բան սարքել տամ, այդ ձև կողքերը դնելու համար։ Ինչևէ, գիշերը երեխան եկել ընկել էր։ Ու լացում է, այսօր առավոտյան դպրոց գնալուց հարցնում եմ, ասում եմ, Ալիք ջան, ասում եմ, բայց ոնց եղավ, հիշում ես, որ ընկել ես, ասում է, մամ, ասում է, երազից մեջ էլ աթոռից եմ ընկել, ասում է, ասում եմ, հիշում ես, որ լացում էիր, ասում է, չէ, ասում է, բայց երազից մեջ ոչ մեկ չէր եկել, ասում եմ, ոնց մենք վազելով եկանք, քեզ գրկեցինք, տարանք, դե քնած էր, ու մեր մահճակալի վրա քնեց, դե մեր տղա է, մեր հետ չի քնի, էլի առանձին սենց իր բանը ունենա, ամեն դեպքում, բայց լավ է, որ սենց այնքան փափուկ է այս, փափուկ է ու ոնց որ ինքը ամբողջությամբ այտենց կոլոլված ընկել էր, էլի, բան չէր եղել իրեն, բայց դե ամեն դեպքում զգուշությունը լավ բան է, ընկերներ ջան, անհանգստացանք իհարկե, ինքը ծիծաղում էր առավոտ, ասում է, երազումս աթոռից էի ընկել, ասում է, ասում եմ, ոնց են որ բարձրանում ես, անդադ բարձրանում է, աթոռի վրա կանգնում է այս կողմից, այն կողմից, ցեց երեխա է ինքը, չի կարող մի կողմի վրա նստի, հաց ուտելուց շարժվում է, բան է, անդադ շարժուն երեխա է, էլի, աթոռի վրա էլ հանգիստ, ասում եմ, չես կարող հանգիստ տեղդ նստես։ Այտենց ասում եմ, էլի բարձրացել էիր, այտենց, ասում է, հա, բարձրացել էի աթոռի վրա ու ընկա աթոռից։ Այտենց երազում էլ մահճակալից է քնած տեղը ընկել։ Այսքան ժամանակ մեկ էլ մի անգամ փոքր, գիտեք, մի քանի ամսեկան էր, երևի 6 ամսեկան, հա, գնացել էի Հայաստան, Հայաստանում էլ էլի երկու տեղանի մահճակալ ա, չէ, ինքը մեջտեղն էր քնել, մամաս մի կողմն էր քնած ու ես այս կողմն էի քնել, ինքը մեջտեղը, որ ոչ այս կողմ կարա գնա, ոչ այն կողմ։ Ես ու ինքը մենակ էինք գնացել, Ջեզը այդ ժամանակ ոնց որ էմիրություններ էր դաս տալիս, մի երկու շաբաթով այնտեղ էր։ Ու ընկերներ ջան, Ալեքս ջան, Ալեքս, սենց իմ վրայով բանը անցել էր, ես հոգնած պառկած եմ եղել, խորը քնի մեջ չեմ զգացել, որ Ալեքսը վրայովս անցում է կատարում, բայց այդ կողմը խալի է բան արած, ոնց որ գորգի վրա էր, փափուկ էր բան արել ու բարձ էր դրած, բարձը ինձ գիշերը խանգարել էր, ես բարձը հանել էի, դրել էի գետնին, որ շատ չլիներ, առանց բարձ էի քնել, ինքը փափուկ պասատկա էր արել այդ բարձի վրա։ Տենց, ասում եմ, ոնց որ երկու դեպք ա եղել, երկուսն էլ այդպես։ Հիմա տներն եմ մաքրում, հավաքում, ու տենց կանեմ, հա, մտածում եմ, որ բաները, աթոռները բերեմ երկու կողմից, տենց շարեմ, մինչև գնամ ներքևում մի հատ տեսնեմ այս հաստության, սենց այդ դրանցից պատվիրենք։ Մենք Իկեայից ենք առել, ստեղ Իկեա կա, ստեղ Իկեա կա, աղջիկներից մեկի հետ խոսում եմ, ասում եմ գնամ Իկեա, ասում է կարող լան չհասցնես, ասում է բավականին հեռու է, ճիշտ է, մի քաղաքում ենք, մեր քաղաքն է, բայց ասում եմ որ տաքսի կանչեմ, առավոտ շուտ գնամ գամ, ասում է կարող չհասցնես, նախ Իկեան ընդեղի մեծ է, երկրորդը հեռու է, ու մինչև գնաս հասնես այնտեղ մի ժամից ավել կտևի ձեր մոտից, հետ գաս, էլի մի խոսքով ասում է երեխուն կարող է չհասցնես, որ բերես։ Էտա, սպասենք, տեսնենք ոնց կանենք, այսօր թող գա Ալեքսը դասից, ես էլ քիչ հետո պետք է գնամ բերեմ։ Էս ինչ հավեսն է, դպրոցում սրա համար էին մատիտները ուզել։ Դուք եք սար։ Ահա։ Ու դուք եք սարքել էս, հա։ Ես։ Շատ սիրուն եք արել։ Էս ինչ եք օգտագործել։ CD։ No, marble and I don't know what is that. That is come like that. Շատ հավես բան է։ Look, you see this? Ահա։ We put it in like this. Nice. Հավես է շատ։ Ու պտտում եք։ Also known as like that. Զգուշ են կողմ չգնա ընկնի։ Իսկ ո՞նց ես այսօր ընդհանուր։ Հա։ Tired. Tired, հոգնած ես։ And hot. But this is also for fun. Հա, ֆենը կարաս տենց օգտագործես, Հովանես քեզ որ շոքես։ Շատ հավես բան է։ Ինձ էլ կսովորացնես սարքել։ Հա։ Just do a circle paper and do lines like that. Ահա։ And do a hole. We can put glue or else we cannot do glue. Okay, արև, դարի Want to գնանք do with սարքենք։ glue? Հա, գնանք սարքենք։ I'm gonna chop his head off. Where is he? I got my chopper here. If I find him, I'm gonna chop his head off. I don't know where he is, huh? I guess he doesn't need candy then. No. Okay, that's a good thing. I was worried. I carried all this candy for nothing. You can give it to me, honey. Oh! Oh my God! And I don't have my chopper. My Oh, aren't you cute? Կոնֆետի անուն լսեց, դուրս եկավ։ Look, you put it on your cutie little outfit today. Very But it's nice. Cold, honey. Ask him to change. He's not. I'm telling him to change It's him. cold. I don't want you to catch a cold. You have Այդ շատ ամառային է, Alex. What do you mean I have candy? No, I don't have if you are not change, if you are not if you are not changing your You don't clothing, change no. your clothes, you don't. You certainly don't get candy. Okay. Oh, that worked like a charm. Where's my Շորտերը kissy? Where's my kissy doodle? Շորտերը, I need my chopper. շորտերդ էլ փոխի, այդ վերխդ էլ։ Where's my big Այս kissy doodle? բանը ներքևում են սարքել դրան իրան, այն վարպետները, որ աշխատում են ներքև։ Where's my kissy doodle? I'm gonna blackmail him. Where's my kissy doodle? I will chop your head. Now I'm chopping your body. Oh my God, you little devil. Փոխվի, փոխվի դե շուտ։ What? There's only one. No. Կոնֆետի հոտ ա առել, Be happy with the one or Ալեքսը։ I'll take it away. Oh. There's no more. There's no more. Ալեքս, այդ շալվարը ինչի հագար, այ բալաջուրի Never շալվար satisfied. չունես։ No, he's You have to be Armenian. satisfied with He's what we true receive. Armenian. Oh, I know. Like his What a mommy. gulag. Ինձ ա նման, երբեք գոհ չի ունեցածից։ You gulag. You gulag. Էդ ես բացում, բա ես գիտեի մենք էս կբացենք։ I will eat this and that. Յո, այդ ինչի նոր տարի ա քո համար։ Համեն, համեն։ Ուրեմն էս կմնա, վաղը կբացենք։ No. Այո։